Մե վար լուբա գոլովինա, բատ ուծեմ խտոմելի եմ, սոպլիոս դա Եվրոպիս չեմպիոնի, Եվրոպուլի ոլիմպի ուրի թամաշեպիս վեցրիս մեդալոսանի, ասև է դամի ոլիմպի ուրի թամաշեպիս պինալիստի։ Չեմի սպորտուլի ծխովրեբի դան գամոմ դինարը ովլդրի ուրատ միծևս մջիդրոս վարցնելովիս գակետեպա, ռատ սազիանուա չեմի թմիստույս։ Հոցը չամով դույար բատուտ իդանուծ, ստիլով թավիկ ձելի դալ ամազի թմիտ մովիծոնո, ռոմեսաց կանսակութրաբուլի մովլաս ճիրդեպա։ Ամիտոմ, պերիոդուլատ վիտարև ուկլևեպս հիարլայնչի, իմիստույս ռոմ չեմի թմիս սապարի մուդամ ճանսաղի իղոս։ Սպեցիալիստ էպիս միեր դանիշնուլի պրոցեդուր էպիս շեմդեք չեմի թմա կիդև ու պրոբ զինավս դա ստրապատ իզդեպա։ Ենդետ մխոլոտ պրոպեսիոնալըպս։